այսպիսի հարգանքի մատուցել ապրիլյան մարտական գործողությունների զորի հիշատակին, սա ևս մեկ անգամ վերաիմաստավորում է և ջնահատանք է տալիս նրանց գործած սխրանքին և պարտավորեցնող է շատ բոլորիս համար, ամբողջ պաշտպանության նախարարության զինված ուժերի հայժողովի համար, որպեսի երբևիցե որևիցե գործողություն կատարելուց ինչ թիշենք են սրտանքը և որպես օրինակ ծառայության սրտանքը, որը կատարվել են մեր զինծառայողները, մեր կամավորականները այդ 4-օրյա մարտական գործողությունների ընթացքում. Բացի դրանից կարծում եմ որոշակի առումով սա ամբողջ հայժողովի համախմբելու խորհուրդ այսօրը ևս մեկ անգամ պատրաստ լինելու ցանկացած զարգացման և դիմագրավելու այն մարտահրավերները, որոնք մենք այսօր ունենք։ Մարտահրավերները 3 տարի անց կշարունակվեն։ Գիտեք ինչ, ես մի քանի անգամ վերջին օրերին առիթ եմ ունեցել ասելու և իմ մնացած գործընկերները, որ որևիցե դեպքում մարտահրավերների ինքնակառավարման տեղի չի ունեցել, կարող է մի փոքր ավելի լարվածություն ունենալ կամ նվազ լարվածություն ունենալ, բայց բոլոր դեպքերում դա որևիցե կերպով գոնե այսօր չի ազդում այն մարտունակության վրա և զգոնության վրա և պատրաստության վրա ուժերի, որը արկա է։ Ինչ դասեր քաղեցինք մենք հիմա, ինչ կարող ենք պատրաստ պատերազմին, քանի որ ապրիլյան հարյուրյան ցույց տվեց, որ ճակերտավոր ասած մեր հայկական զինանոցը։ Ես չեմ կարող կիսել ձեր պարտքը, որ հայկական զինանոցը մերկ է, որպես այդպիսին, որտեղ Փառք Աստծո մենք պարտվողի պարտավիճակով դուրս չենք եկել հարյուրյա մարտական գործողություններից, այլ կարողացել ենք ցույց տալ այն ոգուքի զարգացումը, այն զենքի ճշգրտությունը, որը հայոց բանակը ուներ և հիմա ունի։ Ես մենք մի քանի անգամ նաև էլի առիթ ենք ունեցել ասելու, որ վերջին մի քանի տարիների ընթացքում կարողացել ենք բավականաչափ լրացնել և մեր զինանոցը և մարտական պատրաստության աստիճանը բերել շատ ավելի զգոն վիճակի և փոխարինել ենք, արդեն իսկ սկսել ենք շրջափուլը, երբ որ փոխարինում ենք քանակականը որակականով և ինձ թվում է, որ դրանով ամեն ինչ ասված է, այսինքն մենք որակական լուրջ փոփոխություններ ենք այս ընթացքում կրել, ինչպես մարտական պատրաստության, անձնակազմի մարտական պատրաստության առումով, այնպես էլ սպառազինության ու ռազմամթերքի, այդ թվում նաև ես կարող եմ ասել տեխնիկական միջոցների մասով, որոնք այսօր համալրվել են, որոնցով այսօր համալրված են զինված ուժերը, այսինքն դա նույն տեսադիտարկման սարքերն են, համապատասխան ավտոմատացված կառավարման սարքերն են և վերլուծական այն կարողությունները, որ մենք ունենք։ Պարոն Բալայան, ապրիլյան պատերազմը մի շարք հարցեր նաև առաջացրեց, որոնց պատասխանները մինչ օրս մենք չենք ստացել։ Ի վերջո հարցեր կան, թե հետախուզությունը իմացել է, թե չի իմացել, պայմանավորված է սա եղել, թե պայմանավորված չի եղել։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ապրիլյան պատերազմը Ադրբեջանի ԵԱՏՄ մտնելու մասին է եղել, թե մտնելու մասին չի եղել։ Այս հարցերի պատասխանները դուք ունեք և մենք երբ կստանանք։ Ուրեմն հետախուզության, հա, սկսեմ ձեր առաջի հարցից, եթե չեմ սխալվում, առաջի հարցը հենց հետախուզությանը վերաբերվում։ Ինձ թվում է և պարոն վարչապետը և պաշտպանության նախարարը մի քանի անգամ առիթ են ունեցել ասելու, որ այո, հետախուզական համապատասխան որոշակի տվյալներ եղել են, ես նոր բան կարծում եմ չեմ ասում սրա հետ կապված, թե ինչ տվյալներ են եղել, ես ցավոք սրտի չեմ կարող բացահայտել, որտեղ դրանք օրենքով պահպանող տեղեկատվություն են և աղբյուրների մասով և այն տվյալների մասով, որոնք տեղի ունեցել։ Ձեր երկրորդ հարցը, որ վերաբերում է ԵԱՏՄ մտնելու հետ կապված, ես ճիշտ ասած դա ավելի շատ քաղաքական գնահատական է, ես չեմ ցանկանա խոսել մի բանից, որից տեղեկություն ունեմ մակերեսորեն, հա, վարչապետը ես կարծում հիմքեր, եթե այդպիսի հայտարարություն արել է, ինքս չեմ ասել ճիշտ ասած, եթե այդպիսի հայտարարություն արել է, ես համոզված եմ, որ համոզման հիմքերի առկայության դեպքում է արել։ Ես պատասխանեցի ձեր հարցին, թե էլի մնաց ձեր մոտ հարց։ Ճիշտ ասած, ես մեկնաբան ապրիլյան Դավիթոնյանի վերջին հայտարարությունն է, որ մեսիջ են, որ մոտ ապագայում սպասենք դեպքերի կրկնության, թե ուղղակի նախազգուշացնող հայտարարություն։ Եկեք սկսենք Հայաստանության սահմանադրությունից, հա, սահմանության 155 հոդվածը ուղղակիորեն պաշտպանության նախարարի վրա է դնում զինված ուժերի ղեկավարման պարտականությունը խաղաղ պայմաններում, և զինված ուժերի ղեկավարումը նաև ենթադրում է
հրապարակային հայտարարություններ, որոնք ի պաշտոնը պետք է անի պաշտպանության նախարարը, եւ ես, եթե չեմ սխալվում, 3 թե դրանից առաջի օրը եւս մեկնաբանության առիթ եմ ունեցել, ասել եմ հետեւյալը, որ պաշտպանության նախարարությունը եւ իդեմս նախարարը իրականացնում է կառավարության ծրագիրը. Այսինքն մենք մեր կարողությունները եւ հզորությունների վրա բավականին վստահ ենք եւ ես չեմ ուզում եթեներով խոսել, բայց համապատասխան վտանգի դեպքում հասկանում եք, արդեն դուք տեսնում եք, որ եթե այն տոնայնությամբ առաջին անգամ նորից եմ, ոչ, առաջին անգամ չի, ես նորից եմ ասում, դուք եթե հետ գնաք անգամ 6 ամիս պաշտպանության նախարարի պաշտոնից ստանձնելուց հետո, մի քանի անգամ հայտարարություններ են եղել, այդ թվում մեր զորավարժությունների հետ կապված, մենք ձևաչափներ ենք փոխել արդեն զորավարժությունների եւ հստակ այդ մեսիջները հստակ գնացել են, որ այլևս պահպանություն չի լինելու սահմանները, լինելու է սահմանների պաշտպանություն, որը նաև ենթադրում է որոշակի մարտական գործողությունների տեղափոխում հակառակորդի տարածք, այսինքն հակառակորդի թիկունք։ Եվ սա առաջի անգամ չէ, պարզապես պետքա մի քիչ ավելի ուշադիր ու հետ նայենք, մի քանի անգամ էս հայտարարությունը արվել է, այդտեղ ասեմ, վերջի զորավարժությունների ժամանակ բավական հարցախոհական կոմպոնենտը մեր զինված ուժերի կողմից փորձ է արվել եւ բավական հաջողությամբ իրականացվել է այդ սցենարներով գնացել է։ Հայտարարություն արվեց Փաշինյան Ալիև հանդիպումից անմիջապես հետո, եւ արվեց Նյու Յորքում, սրանք իրար հետ կապ չունեն։ Այսօր արդեն դա դուրս էր այդ հանդիպման համատեքստի, չէ՞, որ ամեն ինչ փոք կապակցված է երկրի երկրի ղեկավարը նախորդ օրը հանդիպում է Ադրբեջանի նախագահի հետ, իսկ պաշտպանության նախարարը Նյու Յորքում նման հայտարարություն է արել։ Այս կոնտեքստում իրար հետ դրանք համադրելի են, թե համադրելի։ Միանշանակ համադրելի են, եւ սա կառավարության ծրագրի մաս է դառնում, նորից եմ ասում։ Կառավարության ծրագիր, եթե կարդաք, անվտանգության եւ պաշտպանության բլոկի վերաբերյալ համապատասխան ազգային ժողովի կողմից հաստատված այդ մասը, եթե կարդաք, այնտեղ հստակ այդ ուղերձները կան։ Հանրապետական որակականում է հայկական զորքերի համապատասխան վտանգի արկայության դեպքում, այո, այն պահպանության ռեժիմը, որը եղել է տարիներ շարունակ, անցում է կատարվում պաշտպանության ռեժիմի, որը ենթադրում է նաեւ ոչ ստանդարտ գործողություններ։ Կներեք, պաշտպանությունը հարցակողական։ Ոչ, պաշտպանությունը նաև ենթադրում է, պաշտպանությունը ես հիմա նախահասակ լինել եւ այլն։ Պաշտպանությունը ինքը, բացեք պաշտպանության մասին օրենքը, այնտեղ հստակ ամրագրված է, թե ինչ է նշանակում պաշտպանությունը։ Իսկ եթե դուք ավելի բարձր բացատրեք, այսինքն պաշտպանության ռեժիմը նաև ենթադրում է որոշակի գործողություններ, որոնք իրականացվում են հակառակորդի տարածքում։ Դուք կներեք, ասացիք մեր նախկին զորավարժությունը, վերջին զորավարժությունը եղել է նաև համատեքստը։ Նաև, նաև։ Եթե կարելի մի քիչ հարավածել, ես նաև հարցակողական կոմպոնենտն է մեր զինված ուժերի կողմից որոշակի սցենարների արկայության դեպքում իրագործվել զորավարժությունների ժամանակ, եւ մենք դրա մասին